84 ամյա Յուրի Աղաբեկյանի խոսքերով նա մեկ տան մեջ իր աղջկա հետ ապրելով հանգիստ չի կարողանում գլուխը դնել բարձին, քանի որ նրանց տանից ամեն օր անպակաս են վեճերի ձայները։ 5 երեխա ունեմ, ոչ մեկ էլ տեր չեն կայնում։ Ոչ ճաշ են եփում, ոչ ծոր են լվանում, ոչ երեք ծնունդները բանը ծորը թռչել են, երեք ես եմ լվացել, մակրացել, թռել ոչ ծորը։ Յուրի խոսքերով աղջկա այդ հարաբերությունները վատթարած են, երբ նոր վարչական շրջանում գտնվող իր բնակարանը նվիրատվությամբ փոխանցեց վերջինիս։ Խաբեցի մի ասած մի սենյակ կարմեք ինձ, խաբեցի չարան, այդ փողերը կերան, ինչ արան չիմացա։ Ինչու Յուրին հանգիստ չի կարողանում վայելել իր ծերությունը եւ ինչ պարզաբանումներ ունեն ստեղծված իրավիճակի շուրջ վերջինիս երեխաները, կպարզենք երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում։ Փոշմանել եմ կիսաբաց լուսամուտներից ներս։ Պարոն Յուրիկ, դուք ոնց հասկանում եմ, նույնիսկ կնոջ ողջ եղած ժամանակում այդքան էլ հաշտ չեք եղել տարիներ շարունակ, երբ են սկսվել վեճերը ու ինչի պատճառով իհարկե։ Մի քանի ամիս առաջ զինքը մեռնելուց հետո։ Ձեր կինը նոր չի մահացել, բայց 2006 թվականին է մահացել։ Կնոջ հետ վեճերը երբ են սկսվել։ Միշտ էլ ցենց այլել։ Միշտ երբ, այսինքն ամուսնացել եք ու հաջորդ օրվանից որոշել եք բաժանվել, բայց 5 երեխա եք ունեցել արդյունքում։ Սկզբից 2 երեխա այլել։ Այսինքն 2 երեխան ծնվել էր, ձեր անհաշտությունները սկսվեցին։ Հա։ Ինչու՞։ Ես ինքն արել։ Ինչ է արել։ Ախպորը դիում էր գրել տվել, տվել դատարան, որ բաժանվի։ Գնացել եք դատարան, իր հարազատին նստած, իմ կողմից էլ մարդ չկար նստած։ Ահա։ Կհիշեք, որ թվականի մասին է խոսքը։ Դատարանը։ Հա, մոտավորապես երբ է դա եղել։ 54-ը։ Այսինքն 50 տարվա, 60 տարվա պատմություն է։ Հա։ 60 տարի առաջ դուք որոշել էիք բաժանվել, բայց չբաժանվեցիք, ոնց հասկանում եմ, ունեցաք փոխարենը 3 երեխա ավել։ Հա։ Եթե ուզում էր, բայց ինչի՞ չբաժանվես դեզանից։ Գալիս է կայնեմ, ասում է, ոչ խոսում ավ ուզում է, ասում է, տուն չի գալի քշերը, օրը 50 կոպեկ է տալի, 50 կոպեկ երեխա եմ պահում։ Դուք էիք տուն չգնացողը։ Հա, ինձ ասում էլի։ Ահա, բա ուր էիք լինում գիշերը։ Բայց Սիսիանում ուր պետք է գնամ։ Չգիտեմ, ուր են գնում գիշերը Սիսիանում։ Ես ոչ ուտել չեմ գնացել։ Սկզբից Սիսիանում եք ապրել, հա, փաստորեն։ 54-ին։ Ահա։ Երբ Երևան տեղափոխվեցիք, խնդիրները դեռ շարունակվում էին։ Այնքան չէր, բայց 4 սենյականս տունը ստացանք դա։ Ահա։ Քաղաքի զավոդն էր աշխատում։ 4 սենյականս տուն տվին, 4-որ մասը։ Գնում են 4-որ մասը են կապրում։ Ձեր բնակարանի հետ կապված էր խնդիրը կնոջ հետ։ Չէ։ Չէ, կապված չէր։ Ինչ դեր Սիսիանում ենթադրենք գիշերը ուշ էիք գնում, Երևանում ինչ դեր խնդիրը, որ ուզում էր անընդհատ ձեզ բաժանվեր։ Չգիտեմ ինչի բաժանվեր։ Ինքը ժամանակից մամաս հետ էլ յոլա չէր եթում։ Մամաս հետ կուն գնալով հետո ապրում։ Կարող մանը ինք երեքը։ Ընդ ոնց հրացած նամուսի ամոթի խաթեր կուն գնալով ապրելն է։ Մեկը ժամանում եք ոնց այդքան տարի ապրել հետ։ Շուտ բաժանվեց, սկինիվատից շարեց։ Ես չեմ հիշում, որ մի հատ նասկի առածնի կամ այսքան տորտի կառածնի, ասի էս երեքս չեմ կարացել, այսքան մարի կծնունն արի շնորհավոր պաչեմ։ Ոչ մի բան ես չեմ տեսել, ոչ մի երեխան չի տեսել։ Մորս այնքան եկավ ներվանացրեց, միջև ճնշում բարձացավ, մի սուրտը խփեց։ 13 տարի ես եմ պահել։ Կնիկ նա ռեգելը մի անգամ դուրը բացել ասելա՝ ջուրա պետք թե ինչա պետք։ Միանշանակ բորբոքվածություն, վրթոհմունք կար ձեր դստեր խոսքի մեջ ձեր հանդեպ, որ նրա եւ նրա քույր եղբայրների հանդեպ դու երբեք չեք եղել որպես ծնող։ Ո՞ւր եք եղել, որ անընդհատ բոլորը բողոքել են ձեր բացակայությունից։ Հոպանեմ գնացել։ Այսինքն գնա մի քանի կոպեկ կարամ վերեմ դեհորվա համար։ Չեք բերել այդ կոպեկը։ Ճիշտ ասել չեմ բերել։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Եկեք եւս մեկ անգամ լսենք մեր ու ձեր դստեր փոքր աղջկա Ստելայի հետ ունեցած հանդիպումից մի հատված։
գիշերն եմ աշխատում, գնում եմ անգամ գիշեր եմ անցկացնում, մի անգամ վատ էր ինքը, վատ էր, ասի դե հիմի վատա տեր ես կանում, ուրիշ էլ կարայի քոխրճի վրա տեր կանում էր, մի շապատ ուղիղ ես եկա գիշերը չքնեցի ցերեկներ, իրա համար եկեցի, թափեցի, տեղաշորը փոխեցի, մաքրեցի, իրան նայեցի, նորմալ, վերջում հազար անգամ կներ եկել էր, այդ ես կրպետ ասես ես կելի, որ արել ես, այդի ծնողի ասած բարա, որ այդ պատասխան ես տալի, ասի շատ ճիշտ ես ասում, դու ինձ ուղղություն ես տալի, որ երրորդ անգամ եք չանի։ Դակը բոմժանոց ասաք է, ուտում ես թափում ես, չխոսամ, ասում քեզ թափում, կռիվ ա, տուալետ ես գնում, ջուր չես ստում, կռիվ ա, ասես տելևիզորի չացրու, հանգստանում են, քնում են, գիշերը գործեմ, կռիվ ա, ո՞ն է ես դիմանա, այնքը ուզում առանձին ապրի, թափրի առանձին։ Ես չանեմ իրա համար, արեցի մի շապատ է։ Ենոր նետ դու ես ասմ, էլի կ*** ես կերել։ Ոա թոշակ, սկի միկ միկ լումա կերած կանք մեկ իրա թոշակից, ինքը պարկեց մի շապատը, որ պարկեց, իանում թե տվեց, որ ես իրա համար բան առնեի ուտեջ, գնացի խանութից առա ու գրեցի, որ ինչ եմ ծախսի, ինչ եմ արեց, տուխնե տվեցի իրան, վերջում հետս կրվեց, թե բանա, ինք հազարը պակաս տվիր, ինչ արիր, ինչ չարիր, սիրտը խաշեր ուզում գնացի բերեցի, դրեցի բանացի, վերջում գրել էի, որ մի գիտեմ բնավորություն դրա համար, բնեցի գրեցի, դրանք ինչ ծախսերի մարե, ինչ թոշակ։ Քուրդ ասավ, ուզում եմ ասել, որ քուրդ ասավ, թոշակը դուր ստելայի, քեզ ամեն ինչ էլ կանի։ Նախ ուզում եմ ասեմ, որ ձեր թոշակը ձեզ ա պատկանում, եւ որ տիկին ասում է մի կոպեկ չեն կուտում այդ թոշակից, դա նորմալ ա, որ պիտի չուտես տիկին ջան։ Երիտասարդ կինես գնա աշխատի, հլը մի բան էլ հորդ բեր կերակրի։ Եւ հետո ինչ ա նշանակում 56000 դրամ է թոշակը, ինչ որ մեկը առավելով ապրել։ Հա։ Ինչի մասին է խոսքը, երբ մարդը ունի հաշմանդամություն, դեղի կարիք եւ այլն, բնականը հեչ իրեն չի հերիքում։ Ինչա նշանակում էփում եմ անշնորհակալ, բա պիտի էփես, բա քո հայրն է, եթե անգամ ամենադժվար բնավորության տեր մարդն է, եթե անգամ անտանելի թափթփում է եւ այլն, բա քո հայրն է, ծնողներին չեն ընտրում։ Եկեք ներկայացնեմ մեր զրույցը մյուս աղջկա Նաիրա Խալացյանի հետ, տեսեք ինչեր նամ էս պատմում։ Ինքը իր հիվանդ տղուն, անբուժելի հիվանդ տղուն, այդ բուտկից բզբզում էր փինաչություններան, իր հացի փողն էր աշխատում։ Այնքան արեց, այնքան արեց, միլիցարություն տվեց, գնաց եկավ, քաշ տվեց այդ հիվանդ տղուն, միլիցարություն, արդեն դավադիտ էին եղել այդ բանը, քաղմասում, որ իրան արդեն էլ բան արեցին, քցեցին ու ախորուսը լացեցին, ասին, որ իրան արդեն անադեկտ մարդ են համարում, իրա գործերին այլընթացք չեն տալիս, սա իրան թքումրում էին, որ ինքը իր տղուն միլիցիա էր տալի, տղուն տալի, հարցին տալի, աղջկան տալի, կողեք, ծեք, էսեք, այն էդ, ինչ ասես ասում ա, էլ էդքանից հետո իրան ո՞ն բանի տեղ կդնի, Պուտկեն ենք ա Նատալիա, Պուտկեն թողեր պապերս գնաց ու գնաց, գնում ա մեկ էլ բանա տալ, ասմա գործիքներս գողացել ա, գործիքներս թող տա, ասեն գործիքը իմ ախպերը աշխատել ա իր թազար գործիքներով, իրա բաներով, ինքը այնքան էլ Նատալիա արել, այնքան էլ մարդով հիաս տապացրել, որ իրան ոչ մեկ, ոչ մի բան տեղադնում ոչ էլ, ինքը ոչ սոված ա, ոչ էլ, ինքը ստանում ա 55000 թոշակ, ինքը լավ էլ ուտում ա, խորովածով, քյաբաբով, ամեն ինչով էլ ուտում ա, գնում ա չգիտեմ որ դերքին ա, առնում բերում դնում գնում ա, ես սոված եմ նաև, ոչնոտորի խանութում չգիտեմ ինչ ա, 1000-ի տեղը 10-ը տալի, գնում կռիվ անում, խանութին ա տալի միլիցա, գնում ա պոշտում ա կռիվ անում, պոշտին ա տալի միլիցա, ինչ ասես անում ա, բայց դուք ինչ եք անում, այստեղ են ասում 55000-ը առեցված է, 55000-ով այդքան խորոված միս ինչպես է կարողանում ուտել, շատերը իրենց ամսական, որովհետև 55000 չի, 56000 է, 56000 է, դե ուտում ան արս սկսենք նրանից, եթե ուտում եք լավ եք անում, եւ գիտեք ես շատ բաներ ընդունում եմ, կարող ա ձեր տարիքում դուք ձեր վարկը լինի ոստիկանությունել անդադիմեք եւ այլն, բայց եթե նախ ձեր զավակները այդքան sense ինչ որ սկզբունքային ձեր այդ հակամարտության մեջ են մտել, հարց չկա, գույքը հետ տվեք, եթե իրանք մտածում են, որ լիարժեքորեն ճիշտ են, հայրը անտանելի է, ունեցեք այդքան պատիվ, այս մարդու տված գույքը հետ տվեք, ինչու՞ նա խնդիրը, ձեր պահանջը դա չէ, պարոն Յուրիկ, դուք ուզում եք Ստելայից հետ ձեր մասնաբաժինը, այն ինչ որ նվիրել եք, ուզում եմ իմանալ, եթե գաղտնիք չլինի, ի՞նչ եք անելու դա։ Ի՞նչ եք անելու, երբ որ հետ վերցնեք։ Ինչպե՞ս եք տնորինելու դա։ Մենակ կապրեմ։ Ուղակի օրեն մենակ ապրելու համար, որ կինքը վերեն կբահինց։ Ահա։ Հիմա չեք կարող այդ կնոջը վերել, որ բահի։ Հիմա չի թողում, ասում է, չեմ թողա մորս բան մոտ
վերաբանվելի։ Այստեղ կարող է ունենալ լինին նաև ծերունական թուլամտության ինչ-որ խնդիրներ, եթե սեփական զավակին չի թողել աշխատի, բայց մյուս կողմից էլ ի հարգանս բոլոր ձեր երեխաների, թեպետ գուցե նրանք այդ տեսակի մեջ են, որ շատ հարգարժան լինեն, բայց իմ դաստիարակությունը թույլ է տալիս այդպիսի մարդկանց նույնպես հարգել։ Տեսեք, նույնիսկ օրենքով է այդպես, պարոն Նորջանյանը կհաստատի, եթե ծնողը, ասենք, նույնիսկ արդեն հանգուցյալ է եւ նրա գույքը ժառանգում ես, ապա նրա պարտքերը նույնպես պետք է վճարես։ Այսինքն ժառանգեցիր մարդու գույք, ուրեմն նրա պարտքերի համար նույնպես պատասխանատու ես։ Այդպես է թե չէ, պարոն Նորջանյան։ Ընդհանուր առմամբ, այո, ժառանգական զանգվածի մեջ են մտնում պարտավորությունները, դե այս դեպքում նվիրատվություն են արել, այսինքն ժամանակից շուտ են ստացել։ Ընդհանուր, նայեք, ընդհանրապես չափահաս գործունակ զավակները, ինչպիսիք այս դեպքում են, բացառությամբ մի տղան ոնց որ հիվանդ էր, չէ, պարտավոր են հոգ տանել, պահել անաշխատունակ օգնության կարիք ունեցող ծնողի հանդեպ։ Ես եմ սեփականապետը, ինքը իրավունք չունի քալի դիմի, ոչ մեկը իրան չի կարա իմ համաձայնությունը չի քչնի չի կարա, երկրորդն ի՞նչ է ասում իրան, մի աշխենյակ, մի ատրավա հաճտել քո քոլքը իր համար ապրի, իր հաճույքի մեծ մասը դոնստի իր տեղ ի՞նչ է ասում։ Ես տունը ի՞նչ ծախսելա սեփականացնելա վարձերա, մարձերա, սա դե իմ վրա է, ինքը ապրում է, տուն ա ուզում, բայց մի անգամ տան վարձ չի տալիս, ինչի՞ ապրում ես դեր պիտի չի ասած։ Այդ իրանը չի եղել, իմ մամաս աշխատել է ստացել այդ տունը։ Դե ասենք ինչ-ինչ պատճառներով ծախելին, դե գերենք հասնենք իմ աստեղ, հիմա ինչ է ուզում։ Ինքը իմ վրա նվիրատվություն արել չէ, սեփականացրել եմ ես ինքս, ամեն հարցում եմ ես եմ բանար, ես հլը դաղ ես Կուխյան չի եղել, կոմունալ ա եղել թրմանին, իրեք հարևան ենք եղել, տվել ենք հարկապիտարան, ես վերցրել եմ, գումարները տվել եմ լրիվ, գիշերցերիք աշխատելի միջավորի զանգումը ես ստեղծեմ իմ համար ու ես ստեղծեմ արդեն նորմալ։ Այդ որ կրի դանում ես եմ համասեփականատեր եմ, բայց այդ տար վարձեր եմ ուծի, համասեփականատեր ես, վարձեր եմ ուծել, ես պոշմանելի, որ իրան համասեփականատեր եմ ծարգել, այդի ամ կիչ իրալեզում երկարացնում։ Մի անգամ ասավ, դանակը կոխիլ եմ փորեց չերը։ Ով Ստելան։ Բավ, հա։ Ինչի համար պիտի։ Ինչ իմանում, ասել այլի։ Որովհետև տարիներ շարունակ դասիրակվել են այն չարությամբ, որը եղել է ծնողների մեջ, ինչը այսօր էլ հանդիպում ենք ամեն երկրորդ ամսվանության ժամանակ։ Սա մերենին է սովորեցրած անց, սա մերենին, մերենին գնաց էր ջրուղի գնանոց էլ սաղին կյանքը սպատմել։ Իրականում պարոսեք, դուք էլ ձեր տղային ոստիկանություն եք տարել, դուք էլ ամեն տարբեր հարցերում փորձել եք եւ այլն։ Ես չեմ արդարացնում ձեր աղջիկա առավելևս այս վերջին խոսակցությունը, բայց դուք էլ ձեր երեխային եք ախր սխալ մեծացրել։ Ընկերներ, բայց միևնույն ժամանակ մի բանի վրա եմ ուզում կրկին ուշադրություն դարձնել։ Դուք անընդհատ ուզում եք տեսնել իդեալական հարաբերություններ կամ առնվազն այնպիսի հարաբերություններ, որոնք ձեզ համար ընտանիք են հիշեցնում, բայց դա ցավոք սրտի, որքան հաճախ է, որ չի հանդիպում այլևս։ Եվ ի վերջո ենթադրենք, նույնիսկ ամենավատ երեխաներն են նրանք, նույնիսկ այդ ամենավատ երեխաներին մոր պատմածը 2006-ին է նա ճանապարհ ընկել այն աշխարհ, հնարավոր էր 2006-ից մինչև 2023 թվականը ապացուցել, որ ձեր մայրը սխալ էր, ես որպես ողջ հայր, նույնիսկ այս տարիքում տեսեք ինչեր կարող, ինչեր կարող եմ անել ձեզ համար, պարոն Յուրիկ, դա նաև ձեր կատարած կամ թերացածի արդյունքն է, բայց միևնույն ժամանակ 84 տարեկան տղամարդու կյանքը նախկինում չես փոխի, լավագույն դեպքում տանելի ներկա սարքես, որպեսզի ճանապարհես այն աշխարհ, որովհետև դուք շատ մեծ մասն ապրել եք կյանքի և ավելի մոտ եք մայրամուտին, քան նոր երիտասարդությանը, եկեք, տեսեք, ժպտում եք, ուրախ եմ, որ գոնե իմ խոսքի մի հատվածում ձեզ մոտ ժպիտ առաջացավ, բայց միևնույն ժամանակ ինձ համար անընդունելի է, որ մենք սոցիալական պետությունում պիտի ասենք, որ թող երեխաները պահեն, չեն պահում, եկեք ապրուստավճար սահմանենք, դե սահմանենք, բայց միևնույն ժամանակ չէ, որ պետությունն էլ ունի իր անելիքները մեր մեծերի հարցում, այդ թվում նաև պարոն Յուրիկի։
հարցեր, որոնց մենք դեռ երկար պատասխաններ ենք փնտրելու։ Հուսով եմ 84-ամյակս հարցերի որոնումներով այս տաղավարում չեմ նշելու։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։